İşhanությունը չի բացառում արտերտ խորհրդարանական ընտրությունների անցկացումը, կառավարության հետ հարցու պատասխանի ժամանակ էլ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ է քննարկումների, նաև նշեց ձեր ուժի անունը, որ արտահերտ ընտրությունների անցկացման այս օրակարգի շուրջ կարող են քննարկումներ լինել։ Դուք պատրաստվում եք ինչ-որ քննարկումներ իշխանության հետ արտահերտ ընտրությունների անցկացման շուրջ, թեև դուք ասել եք, որ այս պահին, այս փուլում դեռևս դրա անհրաժեշտությունը չկա, այսինքն պետք չի դեռ ընտրություններ այս փուլում, բայց այդուհանդերձ քննարկումներ, թեկուզ ժամկետները ֆիքսելու շուրջ պատրաստվում եք նրանց հետ քննարկումների։ Բարի ձեզ, շնորհակալություն։ Որևէ քննարկման մասին ես տեղեկություն չունեմ։ Եթե խոսքը գնում է ընտրական օրենսգիրքը ընդունելու և հետո ընտրությունների գնալու մասին, բնականաբար պետք է քննարկումներ լինեն, որովհետև խաղի կանոնները պետք է պարզ լինեն բոլոր խաղացողների համար։ Կան կանոններ, եթե ընտրական օրենսգիրքը մենք ընդունենք այսօր, ուրեմն ընտրությունները պետք է անցկացնենք 6 ամիս հետո։ Վենետիկի հանձնաժողովի պահանջներից է, այսինքն խաղի կանոններին պետք է բոլորը պատրաստվեն։ Եթե ընտրական օրենսգիրքը մնա այնպես, ինչպես որ կա, մենք կարող ենք վաղը կազմակերպել արտահերտ ընտրություններ։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև քաղաքական կամքը, օրինակ ընտրությունները չկեղծելը, ընտրակաշարք բաժանողին ձերբակալելը, կալանավորելը, քրեական գործ հարուցելը։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև մեդիայով բոլորին հավասար հնարավորություններ տալը, ովքեր որ խախտում են այդ կանոնը, պետք է խստիվ պատժվեն։ Խաղի կանոնների մեջ է մտնում նաև, որ ով որ օրինակ մի քանի միլիոն դոլար ա դրել իր քարոզարշավի վրա և փորձում ա խեղդել են մյուս ուժերին, որոնք որ այդքան մի քանի միլիոն դոլարը չունեն, ի սկզբանե նույնպես պետությունը պետք ա համակարգի և թույլ չտա, որ որևէ ձայն լրացվի, և թույլ չտա, որ որևէ ձայն ընդհանրապես տեղ չհասնի մարդկանց, որից հետո այդ բոլոր պայմանները, որ լինում են, մարդիկ իրենք որոշում են ում ընտրեն, ում չընտրեն, ոնց ընտրեն և այլն և այլն։ Սա է խաղի կանոնների մասին խոսակցությունը, իսկ այդ քննարկումը երբ կսկսի, քննարկենք, կարծում եմ պատասխանեցի հարցին։ Եվ մի այսպես ճշտող հարց էլ, դու կարծում ես, որ գործող կառավարությունը վարչապետի գլխավորությամբ կարող է անցկացնել այնպիսի ընտրություններ, որոնց մասին դուք խոսեցիք, այսինքն օրենքի շրջանակում հավասար պայմաններ բոլոր ուժերի համար և այլն, եթե ոչ, ապա ինչպես եք պատկերացնում այդ դեպքում իրավիճակը, այսինքն ինչ պետք է լինի հրաժարականի գնալ, վարչապետը կարծես թե չի պատրաստվում։ Այս պահին ես կարծում եմ, որ միայն մենք կարող ենք դա անցկացնել, այսինքն թե ինձ հարցում եք, ում եք վստահում, բացի մեզ ոչ մեկին չենք վստահում, որովհետև մենք, ես գիտեմ, մենք ինչ կարող ենք անել, չգիտեմ ուրիշ ով ինչ կարող է անել։ Եթե հիմա օրինակ ինչ-որ մարդիկ ինչ-որ տեղեր ինչ-որ մարդկանց սպառնում են, կառավարությունը չի կարողանում այդ մարդկանց օրինակ ձերբակալի, կամ չի էլ գտնում այդ մարդկանց, ես կարող եմ հույս ունենալ, որ ինչ-որ մեկ օր ընտրակաշարքա բաժանում այդ մարդուն բռնելու են, չգիտեմ, և հետևաբար դուք կարծում եք կարող է կազմակերպել, պետք է լինեն երաշխիքներ, ով էլ որ կլինի դրա կազմակերպիչը, այս կառավարությունը, ուրիշ կառավարություն կգա, պետք է երաշխիքները հստակ լինեն, պետք է անդիմությունը ունենա հստակ մեխանիզմներ այդ պրոցեսների վրա հսկողություն ունենալու, և կարողանա այդ մեխանիզմներով հսկել և արդար ընտրությունների արդյունքը ապահովել, որ բոլորը ճանաչեն այդ ընտրությունները, և որևէ մեկը չվիճարկի դրա արդյունքները։ Սրա մասին է խոսքը գնում։ Ազատություն ռադիոկայան, խնդրեմ։ Հստակեցնող հարց, պարոն Արքյան, այսինքն հարց ու պատասխանից հետո ընդդիմադիրները իշխանությունից քաղաքական կոնսուլտացիայի հրավեր արտահերտ խորհրդարանական ընտրությունների մասով չեն ստացել, ճիշտ հասկացանք։ 5-րդ ալիք, խնդրեմ։ Արքյան, ԲՀԿ-ն չի մասնակցում նիստերին, և այլն կարծես դրվում է, դուք մասնակցում եք նաև հարցեր տալիս կառավարությանը։ Իհարկե, եթե շարունակում եք պնդել, որ վարչապետը պիտի հեռանա և խորհրդարանական ընտրություն լինի, հնարավոր համարում եք, և դուք և ԲՀԿ-ն մանդատները վայր դնել, իհարկե այդ դեպքում Լենինը մեծամասնությունը կարող է հարցեր լուծել, բայց այսպես ավելի ակտուալ չի դառնա, որ այս խորհրդարանը այլևս չի աշխատում և այլն, չնայած իրենք մեծամասնությունը, այս տարբերակը քննարկում է, որտեղ նաև հանրային կարծիքն է սա, որ ընդդիմությունը պետք է ամբողջությամբ մանդատները վայր դնի և ըստ էության ապալեգիտացնի այս խորհրդարանը։
Ուրեմն գույություն չունի նման հանրային կարծիք, որ ընդունությունը պետք է համանդատները վայելեն 21, այսինքն դուք մի դա ներկայացրեք որպես հանրային կարծիք։ Ես ընտրվել եմ պատգամավոր 12 թվականի մայիսի 6-ին Լոռու մարզի TV 30 տարածքից։ Ես ինձ ինչ հիշում եմ, ինչ որ մարդիկ կոչ են անում մանդատներն ընդդիմությունը վայելենին։ Մի ժամանակ եղել է 6 ֆրակցիա, մի ժամանակ եղել է ես 4 ֆրակցիա բան։ Ես ինձ ինչ հիշում եմ, այդ հոսակցությունը կար, պետք է ընդդիմությունը մանդատները վայելենին, որ իշխանությունը ինչ ուզենա անի, չգիտեմ, հետո որոշի, հետո այդ դոպինգը անում։ Մեխանիզմը հետեւյալն է, ընդդիմությունը որ մանդատները վայրադնում, այսինքն յուրաքանչյուր դրված մանդատի հետևից մանդատավերսում ցուցակի հաջորդ համարը։ Ես մեկ, այսինքն մենք դնենք մեր 18 մանդատը, հա, 18 մարդ մեր ցուցակից մանդատ պետք է ստանա ժամկետների մեջ, իրանք գնան հրաժարվեն, հետո այն մյուս 18-ը պետք է ստանա, նույնը ՊՀԿ-ի 25-26 մանդատին է վերաբերվում։ Եվ խորհրդանը չի ծրվում դրա արդյունքում, որովհետև խորհրդանը ունի համապատասխան քվորում, ճգնաժամ չի առաջ, ճգնաժամ կար առաջ, այնտեղ քվորում չկա, ինքը ունի քվորում, ինքը ունի ցանկացած հարց անցկացնելու հնարավորություն, ամեն ինչ կա, հետաբար այդ բանը ցածր իրավագիտակցության արդյունքում ձևավորված պահանջը պետք է մարդիկ հասկանան ինչի մասին է, նման բան չկա։ Հաջորդը, ինչի ենք մենք գնացել հարցու պատասխանին, ուրեմն անցած հարցու պատասխանին չենք գնացել, եւ մեզ բազմաթիվ մեր ընտրողներ են դիմել պնդելով, որ մեզ ընտրել են, որ մենք կառավարությանը տանք այն հարցերը, որոնք իրենց ուզում են, այդ թվում նաեւ հրաժարական պահանջել, այդ թվում նաեւ ասել, որ օրինակ դեմարկացիա իրականացում GPS-ով պատասխան ունեք թե ոչ, այդ թվում հարցնել Լաչինի միջանցքով այդ 5 կիլոմետրանոց կարող է օրինակ զենք զինամթերք կանցնել թե ոչ, թե նայեք մեր հարցերը, հետո՞վ պետք է այդ տար այդ հարցերը, որ մենք չգնայինք, լինեինք արտախորհրդանական ուժ, չունենայինք այս ամբիոնները, բնականաբար մեզ համար մտածելու ենք պլատֆորմներ, մենք էլ կարող ցույցի տեղից մեգաֆոնով գոռայինք, մեր կոչերը անեինք, ինչը շատ նորմալ է, այսօր խորհրդանական ուժ ես, քո ամբիոնը, երկրի թիվ 1 ամբիոնը թողած, ես դա ճիշտ չեմ համարում, եւ մենք դրա համար մասնակցեցինք, ես մի հատ բաց թողեցինք, արձագանք եկա, որ դուք իրավունք չունեք դա բաց թողնել, գնացինք, սկսեցինք մեր գործը անել, եւ դա որևէ ձևով որևէ բան չի փոխում մեր պահանջների իմաստով, որովհետեւ կարող եմ պահանջս գրել տանից Facebook-յան image-ում, հա, եւ ինչ որ դուխով այսպես կոչված հայտարություններ անել, դա մի բան է, մեկ այլ բանա վարչապետի աչքերի մեջ նայելով պահանջել իր հրաժարականը, դա էլ մեկ այլ բանա, դրա համար մենք ընտրել ենք այն գործելավոճը, որը որ ընտրել ենք, որը որ կարծեմ ամենաճիշտն է, շնորհակալություն։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ Արի հեռուստանկերություն, պարոն Մարուկյան, ես խնդրեի պարզաբանել, արդյոք պատրաստվում է ընդդիմությունը ներկայացնել Արցախի անկախության ճանաչման համար բանաձև, ես խնդրում եմ բաց թողնել, թե պատասխաններն հնչում, իսկ ինչ սահմաններով, այդ սահմանները կարծում եմ հստակեցման կարիք կունենան հետագայում։ Ուրեմն, այստեղ որոշակի պետական գաղտնիք պարունակող հանգամանքներ կան, եւ դրա հետ կապված ես չեմ կարող հարցին պատասխանել, այսինքն մենք նման գործընթաց, կարող եմ ասել, սկսել ենք, բայց այդ գործընթացը այս պահին նպատակարմար չի իրականացվում, ես ձեր ձևակերպը, եւ բնականաբար դրա մեջ կա նաեւ այդ հարցը, որ անդրադարձ ասվում է, որ Արցախը ինչու չեք ճանաչում, ինչ սահմաններով, ինչ ձևով, եւ այլն, եւ այլն, հետաբար, այսինքն եթե քաղաքական միավորը պատասխանատու միավորա, ինքը պատասխանատվություն է կրում երկրի ճակատագայի, ճակատագրի այս պահին եղած իրավիճակի հետ կապված, մենք չենք կարող քայլեր անել, որը որ բնականաբար կվտանգի որևէ մեկի կյանքը կամ որևէ process, բայց իմացեք, որ մենք զբաղվել ենք շուրջ 1 ամիս դրանով, այո, որը գաղտնի գործընթաց է եղել, եւ հիմա այս պահին նպատակարմար չի ձեզ ձևակերպել, դա կոնսուլտացիաներ իշխող ուժի հետ եղել են այդ ընթացքում, թե ոչ թե կոնսուլտացիաներ, այլ պրոցեսներ են եղել համապատասխան մարմինների հետ։ Վահե Մակարյան, խնդրեմ։ Պարոն Մարուկյան, ձեր խորհրդարանական ջանքերը հասնել վարչապետի հրաժարականին դեռևս արդյունք չեն տալիս, նույնիսկ հարցու պատասխանի ժամանակ, որ հարցում եք, ինչու հրաժարական չտալիս, նրա պատասխանից հասկանում եք, որ առանձնապես միտք չունի հրաժարական տալու,
միջև երբ եք այսպես պատրաստվում այս ճանապարհով հրաժարական տալ, օրինակ տեսականորեն կամ պրակտիկորեն հավանական համարում եք, որ եւս 1 տարի Նիկոլ Փաշինյանը այսպես կձգձգի եւ հրաժարական չի տա եւ այդ ընթացքում կամ այդ պարագայում Լուսավոր Հայաստանը ինչ է պատրաստվում անել? Լուսավոր Հայաստանը պատրաստվում է անել այն, ինչ որ անում է այսօր, հնչեցնել շուրջ 80,000-ից ավել քաղաքացիների ձայնը, ովքեր մեզ ընտրել են, դրան գումարած նաև հնչեցնել են քաղաքացիների ձայնը, ովքեր այս տարիների ընթացքում որոշել են, որ աջակցում են մեզ, այսինքն իրականացնել ալտերնատիվ ընդդիմադիր գործունեություն, ցույց տալ այլ ընտրանք, ցույց տալ հնարավորություններ, որ կան եւ դրանք պետք է օգտագործվեն։ Ինչ հրաբերում է տեսականորեն, որ վարչապետը կարող է հրաժարական չտալ եւս 1 տարի, ես կանխատեսում եմ բանը, անշնորհակալ գործ է, ես կարծում եմ չեմ տեսնում դա, այսինքն ես տեսնում եմ, որ ամենաուշը 6 ամսից մենք ունենալու ենք արդյունավետ ընտրություններ, թե ոնց, ով կազմակերպի, ոնց կլինի, ես դա եմ տեսնում, կարող սխալվում եմ, գա հունիս-հուլիս ամիս է, թե սխալված կլինեմ, նորից քննարկենք, թե ինչու դա տեղի չունեցավ, ասում եմ, քաղաքական գործիչները ինչ-որ բան են կանխատեսում, հետո եթե դա չի լինում, ասում են, թե ինչու դա տեղի չունեցավ։ Պարոն Մարոյան, արդարդ ընտրությունները Նիկոլ Փաշինյանի վարչապետությամբ, թե առանց նրա։ Շատ ուրիշ չեք, Կարոյ ջան, ասում եմ, թե ով կանի չգիտեմ, բայց ես կանխատեսում եմ, որ մի 6 ամսվա մեջ կլինի ընտրություններ։ Մարտուն, որտեվ եթե արդարդ ընտրությունները լինում Նիկոլ Փաշինյանը, բայց վարչապետը լինում, դա լրիվ այլ իրավիճակ է, ձեր պահանջը փաստորեն նորից մնումը չկատարված, նա հրաժարական չի տալիս։ Եվ այսօր ընդդիմադիր ձեր մյուս գործընկերների պահանջը, նաև հանրային լայն շերտերի պահանջը այն է, որ Նիկոլ Փաշինյանը օր առաջ հեռանա առանց նրա արդարդ ընտրությունների։ Արդարդ ընտրությունները նրանք կնախաձեռնեն արդեն այլ քաղաքական ուժերի միջոցով։ Ուրեմն այդ նույն պահանջը նաև մենք ենք ներկայացրել, որ հետապնդատ ընտրությունները մենք կարող ենք իրականացնել, կազմակերպել եւ երաշխավորում ենք դրա արդարությունը եւ թափանցիկությունը, եւ որևէ մեկը չի կարող փոխաբաժանել մեր կազմակերպած արդարդ ընտրությունների ժամանակ, բայց ունենք այն, ինչ ունենք, եթե չտա հրաժարական, ձեր ասած ասում եք, այ դուս կգա, որ ընդդիմության պահանջը չկատարվեց, չէ՞։ Ուրեմն ես ուզում եմ Հայաստանի պատմությունը ներկայացնել, Հայաստանի պատմության մեջ, քաղաքական պատմության մեջ էլի ընդդիմության պահանջը մի անգամ է բավարարվել, երբ որ Նիկոլ Փաշինյանը պահանջել է Սերժ Սարգսյանի հրաժարականը։ Ուրիշ ես ընդդիմության պահանջի բավարարում նման ցուն դեպք ես չունեմ, եթե կարող ինչ-որ փոքր դրվագներ կան, հա, բայց ընդդիմության, անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը ընդդիմության պահանջ չէր, այսինքն Հայաստանի քաղաքական պատմության մեջ մի դեպք ունենք, որ ընդդիմության պահանջով ինչ-որ բան է եղել, դա եղել է 18 թվականին, ուրիշ ես դեպք չեմ հիշում, հիմա որ ասում եք ընդդիմության պահանջը կարող է չիրականացվի, դե ուրեմն չի իրականացվի։ Պետական նրբություն, պարոն Մարոյան, Նիկոլ Փաշինյանի պահանջը իրականացավ ոչ թե խորհրդարանի ներսից, այլ փողոցային պայքարի արդյունքում, նա պատգամավոր էր ձեզպես, բայց նա դուրս եկավ փողոց եւ փողոցային պայքարով եկավ իշխանության, դուք խորհրդարանի ներսից եք փորձում հասնել դրան։ Ոչ, որովհետև հիմա այլ պատգամավորներ կան, որ դրսից պայքարում են, եւ մի պատգամավոր չի, մի ամբողջ ֆրակցիա է, այսինքն եթե այդպես է տարբերակով լինի, կլինի, ես չեմ նսե մասնի որևէ մեկի արածը, հիմա այս պահին մի ամբողջ ֆրակցիա է, ձեր ասած դրսի շարժման մեջ է, այն ժամանակ, հա, բայց այդ նախադեպը, հիմա այսօրվա նախադեպը արդյունք դեռ չունի, ճիշտ է, ես ասեմ, ես մի նախադեպ գիտեմ, որ արդյունավետ է եղել, մի նախադեպն է։ Շուտ գալիս ենք, կապրենք, կտեսնենք, հիմա եկեք չշտապենք եւ չասենք, որ չի ստացվում կամ չի ստացվի կամ Խնդրեմ, շուտ գալիս ենք։ Պարոն Մարուկյան, երբ ասում եք, շարունակելով թեման, երբ ասում եք, որ միայն դուք կարող եք, այսինքն վստահում եք միայն ձեր կազմակերպած ընտրությունն եւ դուք միայն կարող եք երաշխավորել ընտրությունների օրինական անցկացումը, արդյոք դա նշանակում է, որ դուք նաեւ վստահություն չունեք, որ օրինակ փողոցում պայքարող 16-17 քաղաքական ուժերը կարող են դա անել, եւ ի վերջո դուք հանդիպումներ եք ունեցել կամ հանդիպում, չգիտեմ, Վազգեն Մանուկյանի հետ, ինքը չի տալիս այդ երաշխիքները, գուցե դա է պատճառը, որ դուք իրենց չեք միանում, եւ մի հարց է, դուք բացառում եք, որ ինչ որ իրավիճակում ամեն դեպքում կքվիարկեք Վազգեն Մանուկյանի օգտին, եթե բանը հասնի դրան։ Նախ ես քաղաքականության մեջ չեմ կարող բացառել նման հանգամանքներ, եւ բնականաբար նաեւ իրենք չպետքա բացառեն, որ ինչ որ պահի աջակցեն մեր տեխնատիկությանը, եթե իրենք բացառեն այդ հանգամանքը, բնականաբար կարող ենք էլ բացառենք իրենց հանգամանքը։ Ինչ հրաբերում է
ընտրությունների անցկացմանը, դա շատ ճիշտ ձևակերպում է կարծում եմ, որովհետև ինքդ գիտես քո ուժերը, քո կողքի մարդկանց ուժերը եւ վստահության համատեքստը այդտեղ շատ ակնհայտ է։ Ուրիշ մնացած ուժերի մասին, բնականաբար որ ուժը գա իշխանության, պետք է այդ իրավիճակները տա։ Թե ինչ ենք մենք քննարկել մեր հանդիպումների ժամանակ, բնականաբար այդ հարցը այդ քննարկումների մեջ առանցքային հարցերից մեկն է։ Եվ այս առումով այդ քննարկումները շարունակվում են։ Բայց ելի եմ կրկնում, եթե հարցը առաջանում, ով կարող է արդարը կազմակերպի, ու մեկ դուք վստահում, հա մենք մեզ ենք վստահում։ Իմ ասածս դա է։ Ոչ թե չեմ վստահում ինչ-որ մեկին, ասեմ առաջինը մենք մեզ ենք վստահում։ Մնացածը, որ երբ որ կլինեն այդ երաշխիքները, դա կքննարկեն, որքանով են իրական, որքանով են ռեալ, որքանով են հնարավոր։ Եվ այլն եւ այլն։ Հետեւաբար ընդհանրապես քաղաքականության մեջ, ես կարծում եմ, այդպես է։ Հիմա ամեն ուժ ունի իր տեսլականը, թե ինքը ինչպես կարող է ինչ-որ բան կազմակերպել։ Եվ շատ նորմալ է, որ ինքը փորձելու է իր տեսլականը առաջնորդել։ Ինգերորդ Ալիք։ Ինչու՞, բայց ես հարց չի տալիս։ Հա, խնդրեմ ազգորաթերթ։ Շեղվենք թեմայից, երեկ Էրդողանը բացահայտում արեց նոր համագործակցության հարթակ ստեղծելու մասին Ռուսաստանի, Թուրքիայի, Վրաստանի, Իրանի մասնակցությամբ եւ մեզ մի տեսակ ադալժինի արեց, որ Հայաստանն էլ եթե ուզենա կմասնակցի։ Դուք դա հնարավոր համարում եք, մանավանդ իշխող ուսուցիչ օրինակ Անդրանիկ Քոչարյանը այդ տեսակետները հայտնում է, եւ հնարավոր համարում եք, որ կա պայմանավորվածություն ճանապարհների ապաշրջակման երրակողմ հայտարարության դրույթում դրա վերաբերյալ։ Այն որ կա հայտարարության մեջ նշված, որ պետք է ապաշրջապակում լինի, դա կա, դա արձանագրված փաստ է, դա այսինքն պարտավորություն է, որը կողմերը ստանձնել են, եթե ձեր ձեռակերպենք, կողմերը ստանձնել են պարտավորություն ապաշրջապակում իրականացնելու յուրաքանչյուրը իր մասով։ Ինչ հրաբերում է Թուրքիայի նախագահ Էրդողանի երեկվա հայտարարությունների, նախ պետք է ասեմ հետևյալը։ Էրդողանի հայտարարությունները հակասում են մեկը մյուսին։ Առաջինը, եթե նա շարունակում է ժխտել ցեղասպանությունը եւ ցեղասպանության իրականացնողի անունը, բնականաբար հատուկ առանձնակի դիտավորությամբ հնչեցնել ընդեղ, դա նշանակում է, որ իրենք չեն հրաժարվել ցեղասպանական քաղաքականությունից։ Սա մեկ։ Հետեւաբար անվտանգության առումով մենք չենք կարող վստահություն ունենալ, այսինքն ոչ վստահություն չներշնչող կողմը։ Երկրորդ, Ադրբեջանի մասով, նույն Ադրբեջանի նախագահի հայտարարությունները, երկու Թուրքիայի Ադրբեջանի լիդերների հայտարարությունները ըստ էության նրա մասին են, որ դեռ երկար այս տարածաշրջանում խաղաղության մասին խոսելը վաղ է լինելու։ Եվ պատահական չէ Ռուսաստանի ռեակցիան, որովհետև ըստ էության նրանք իրենց հայտարարություններով նաև Ռուսաստանի դեմ են գնում, ինչու՞, որովհետև այս փաստաթղթի միջնորդը եւ պահպանողը, դրան հետևողը Ռուսաստանի Դաշնությունն է, որպես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ երկիր, որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր, եւ այս առումով մինչեւ իրենք չձերբազատվեն իրենց ցեղասպանական հայտարարություններից, մինչեւ իրենք չձերբազատվեն այդ հայտարարությունից, որ Երևանն էլ ամեր է, ես էլ ամերեն է, նախ այդ առաջի անգամ չեն հայտարարել, երեք մեր սոցիալական ցանցերը ինչ որ բաներ ունեն, առաջին անգամ են լսում դպրոցում, բայց բազմից են դա ասել իրենք, եւ Հայաստանից բազմիցս այդ պատասխաններ հնչել են։ Այսինքն մինչեւ իրենք չհրաժարվեն այդ մտածումներից, ես չեմ պատկերացնում որևէ հարաբերություն, գործակցություն հանուն տարածաշրջանի զարգացման, ճանապարհները բացենք, իրար հետ, չգիտեմ, առևտուր անենք, եսիմ ինչ անենք եւ այլն եւ այլն։ Այսինքն նախ պետք է այդ ռետորաբանությունից մարդիկ հրաժարվեն։ Ակնհայտ պետք է երաշխիքներ լինի, որ որևէ նպատակ չկա այլևս, որևէ ձևով ոտնձգություն իրականացնել Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի կամ Արցախի մնացած տարածքի նկատմամբ։ Որից հետո, չգիտեմ, դա տարիների տևածող հանգամանք է։ Մեր վերքերը այսօր շատ թարմ են։ Մենք ուղղակի չենք կարող այդ խոսակցությունները հիմա վարել, եթե անգամ իրենք հիմա ասեին, որ ամեն ինչ նորմալ է, ոչ մի հարց չունենք ձեզ հետ, մենք էլի այս խոսակցությունը չենք կարող վարել այստեղ, որտեղ մեր վերքերը շատ թարմ են, եւ ամբողջ աշխարհի պատմությունը ցույց է տալիս, որ պատերազմից հետո ժամանակ է պետք, որ կողմերը գիտակցեն մյա իրանց հետ ինչա տեղի ունեցել,
մենք դեռ այսպես ասած տակ ենք, անգամ չենք էլ դեռ հասկացել, թե ես ինչ եմ ես հետ եղել իրականում։ Այս ժողովուրդն էլ ամբողջությամբ, խորությամբ չի պատկերացնում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, ավարտենք։ Շնորհակալություն, ինչ նոր հանդիպում։